Հերթական ողջույն է Երկիր մեդիայի եթերից ձեզ, հերթական ողջույն է Արագածի փեշերից։ Այո, եթերում Երկիրը, Երկիրը հաղորդաշարն է, եւ այսօրվա մեր թողարկումները մենք նկարահանում ենք, պատրաստում ենք հատուկ ձեզ համար Հայաստանի Հանրապետության Արագած օդնի մարզից։ Անաստապահություն ասելով էլ եկանք մեր գեղադիրցի Արտուրի ֆերման, Արտուրը կարծես տեղում չէ, բայց տեղյակ ենք պահել, պիտի ուրվորը գա։ Այստեղ պարզ է, որ օրվա այս ժամին որևէ անասուն հիմնական ոչխարաբուծությամբ է զբաղվում, այո, ձիուկուռակ եմ տեսնում։ Ձին էլ այնտեղ կապած է, հա Արտուրը, Արտուր! Արտուրին անձամ չեմ ճանաչում, բայց գիտեմ, որ ինքը պիտի լինի։ Արթուր, բաց եմ դուռը։ Արթուր, բարի օր։ Բարի օր, բարև ձեզ։ Իմացա, որ ամենալավ, ամենահաջողակ, ամենաաշխատասեր Արթուրը դու ես։ Հավրի, ցավը տանեմ, շատ հաջել էր աղբերը։ Սիրոքի, ես ձեր հաղորդումը միշտ նայում եմ, իրոք ձեզնի շատ շնորհակալ եմ։ Ուրիշ գյուղերի հաղորդումները տեսել եք։ 100% տեսել եմ, միշտ նայում եմ։ Իմ ու Արթուրի նման մարդիկ են ապրում են հայրենիքում, հայրենիք են պահում աշխատելու։ Հա, այստեղ են ապրում, այստեղ աշխատում են, ցավը տանեմ։ Զբաղվում են անասնապահությամբ, հողագործությամբ։ Տեղեկացա, որ հիմնական ոչխարաբուծություն։ Հա, ոչխարաբուծություն։ Շատ են։ Ոչ, ճիշտ, նորմալ։ Պահում ենք, ցավ։ Որն է այս պահը, ով թե ոչխար։ Ոչխար։ Բաց ենք թողնում արոտավայրերը։ Հա, բաց ենք, մենակ ստեր ցավը տանի, մա դարոտավայրի խնդիր ունենք։ Ուրեմն 48 տարեկան տղա եմ, այդքան ժամանակ աղբերս, այդ արոտավայրը մեր նեղը, ես միշտ դենց եմ լսել։ Ես 2 տարի եղավ աղբեր, ինչ որ վերցրել տվել են Շիրակի մարզին։ Ուրեմն արոտավայրը բացարձակ ջուր չկա, մենք ունենք ջրի խնդիր։ Մեր դժվարին պահերն է դա, ցավը տանը։ Ելքը։ Ելքը, ասենք որ եթե ուզենան մի հատ թույլատրություն է, մի քիչ օգնեն, խոսքի շատ մեծ գումարների հետ կապված խնդիրներ չեն։ Դա մենը երևի մոտավոր իմ հաշվարկովս 1 միլիոն դրամի պատմություն է, ցավը։ 1 միլիոն դրամի մասն է խոսքը, որպեսզի գեղադիր գյուղում կոնկրետ այդ խնդիրը լուծված համար։ Այդ արոտավայրի խոսքի ջուրը կարանան քաշեն, որ անասունները ջուր խմեն, դե իրոք տեսեն գյուղը, փոքր գյուղը ապրում ենք դժվարին պայմաններում, բայց չենք ուզում գնանք։ Ես անձամբ չգնալու տեղ չունենք, մենք այլևս հայրենիք չունենք թողնելու։ Ես անձամբ ասեմ, ես Ռուսաստանում շատ բարեկամներ եմ, ելել ունեմ։ Մի քիչ քայլենք, համել տեսնենք ինչ ունենք։ Ես ցենք ուզենամ կարամ գնամ, բայց ես չեմ ուզում, ես ուզում եմ որ իմ երկրի, իմ հայրենիքի վրա գործանեմ, ստեղծեմ։ Սա ասում է Արթուրը, մարդը ով չգիտեմ, երևի թե առավոտյան ժամը 5-ից արթնանում է, աշխատում ինչև, ինչեմ ու ընկնելը, ցենք չգիտեմ որ ժամը ցանկան։ Ոչխարաբուծությունը ինչով է որպես բիզնես հետաքրքիր, մսատվության, մսատվության, կատնատվության, այո։ Լավ է, Սիսիանի գյուղերում ինձ ասացին, որ այլևս ոչխար չեն կտում, ոչխարի կաթը պահանջված չէ։ Լավ է, պահում են բրդի ու մսի համար։ Չէ, չէ, բրդի, բուրդը բաբշե իրացնելու տեղ չունենք։ Քանի երեխա ունեմ։ 2 տղա ունեմ, աղբերս։ Ծառայել են բանը։ Չէ, փոքր են, 14 տարեկան, 12 տարեկան։ Պիտի գնան պահեն այդ ծառայները։ Պարտադիր գնան, ուրեմն ասեմ, այս վերջի պատերազմների ժամանակ մեր գյուղապետը անձամբ ինքը մեկնեց Ղարաբաղ 16 թվականի ապրիլին։ Ես իրա հետ միշտ կապ ունեի, միշտ զանգեցի, ոբշեմ ես հելնելու եմ գամ, չթողավ ինքը գար։ Թող զինվորը սաման պահի, կամավորներ միշտ էլ եղել են կան ու չգիտեմ, բայց թե մեր յուղապետը գնաց, մենք էլ ենք ուզում որ Սրդանց գնանք, հիմա դե ինչ կարանք մեր երկրի համար օգնենք։ Ինձ թվում է ամեն մեկս շնորհակալություն Արթուր, ամեն մեկս մեր աշխատանքով, մեր ապրելով, մեր նկարահանումներով թեկուզ, մեր անաստապահությամբ, մեր դաշտավարությամբ, եթե անում ենք հայրենիքում, ուրեմն հայրենիք ենք պահում, եթե չենք հեռանում, մեր պապերի նման չենք թողնում մեր բնորանը ու գնում եք այլ տեղ տեղավորվում, ուրեմն մենք արդեն հայրենիք ենք պահում։
Շրջում ենք գյուղում, ծանոթանում լավ մարդկանց հետ, գնելը մեր գյուղապետն է Գեղադիրի, ինչու եմ ուզում գնելը Սաքոն և Արգամը միասին այս պահին լինեն, գնելը 2016-ի ապրիլին կամավոր գնացել է Արցախ, Սաքոն ծառայել է հայոց բանակում հենց Արցախում, Արգամը նույնպես ծառայել է հայոց բանակում հենց Արցախում. Գնելը գնացել էր տղաներին օգնության։ Անպայման, ես ուզեցա իր ասմոտ գնայի, բայց չստացվեց, բայց եղել եմ Ադրուտում, ինքը ինձանից էտ ամենը մի 30 կիլոմետր իր ատանգով, ուղիղ ամիս ու կես, սամանի չէ, չէ, անձամբ գնացել տեսե եկել եմ, ինտեղ հնա վկայում այդ մասին։ Տանկիստ, այո, տանկ երամանատար եմ եղել, միշտ է դժվար էր, բայց դե մեր համար էր, էլի։ Տրիվների մասնակցեցի։ Չէ, մերը մի քիչի բաներ, հետ էինք էլի, երկրորդ կից էինք, բայց մեր մասնակցություն ունեցել ենք, թե օտային ուժերի վրա, թե մնացած… Տանկի հռնձյունն ու կոմբայնի հռնձյունը նման են իրար։ Մի թեթև էլի, մի թեթև։ Ավելի թեթև տեսակն է, չէ՞։ Ավելի թեթև տեսակն է, էսի ու մեր համար… Սաքո դու ծառայությունն ես։ Ես ծառայել եմ Քելբաջարում, թեթև մասնակցություն, այո, մասնակցություն ունեցել եմ ապրիլյան պատերազմին, ամեն ինչ նորմալ էր, ճիշտ է, դժվար էր, բայց մենք սովոր ենք էլ ես լեռնային պայմաններին, մեր կրիվն է լեռներում էր։ Հիմա լավ է, եկել եք հայրենի գյուղ, գյուղում ինչով պիտի զբաղվեք։ Մենք գյուղում զբաղվում ենք անասնապահության, ներկապային հողագործություն, հետ է ուրիշ բան չունենք, ցանկությունը չունենք հեռանալու մեր գյուղից, ամեն ինչ նորմալ է մեր համար։ Կարելի է գյուղատնտեսությամբ, որքան որ ես հասկանում եմ, նաև հարստանալ, ինչու չէ։ Հարստության մասին չենք մտածում, լավ աշխատանք կա, ոչ չկա, եթե լավ աշխատես, ամեն ինչ եք հասնես։ Գնել, աշխատող մարդը կարող է, չէ՞, գյուղում իր տունը պահել, իր ընտանիքը պահել։ Կարող է, ամեն մարդ իր քրտնաջան աշխատանքի շնորհիվ իր ընտանիքով, եթե միասին բոլորն էլ այլ աշխատանքներ չունեն, իրենց աշխատանքով, իրենց անաստապահությամբ, հողագործությամբ կարողանում են իրենց հաց հայտատել, ընտանիքը պահել։ Չենք ասում շատ լավ, բայց միջին չափի կարող են ապրել։ Շնորհակալություն, հիմա ամենա աշխարհի, ամենա արդար, ամենա ազնիվ, ամենա լավ, ամենա գործերից մեկն է կատարվում, հաց քաղը գյուղում։ Հաց քաղը կատարվում, մասսայական հաց քաղը սկսվել է մեր մոտ, ես ամսին սկսվում է, այս տարվա բերքը, այդքան լավ չի, ասեմ, այդքան լավ չի, գարի մոտավորապես 10-15 ցետների հասնում, ծորենել մի, եթե 25-30 ցետներ հասնի, լավ է, անցած տարվա ամենա շատ բագասա։ Շնորհակալություն, խաղաղություն եմ մաղթում մեր հայրենիքին, իսկ պատերազմի դեպքում իհարկե միայն հաղթանակ ենք մաղթում։ Մենք լավ արյուստղեկ ունենք, լավ ծառայող թերախուսակներով, անձամբ ինքը արժանացել է Արցախի նախագահի կողմից մեդալով պարգևատրվել է։ Սրանք էլ ապագա զինվորն են, մեծանա զինվոր դառնալու ես։ Դու ինչ պետք է դառնաս որ մեծացաս, դու ուր պետք է ճտաս, լսա, իսկ դու ես եկա զինվոր Եպոր մենձըցա։ Եպոր մենձըցար, հա։ Թվանքի սպասում եմ տղեք են։ Զորոյի հետ մենք քիչ այն կողմում կզրուցենք, Զորիկի տղաներն էին։ Աղ կորս, իմս։ Նույնն է։ Այո, կոմբայնից մի փոքր հեռացանք, որպեսզի այս կողմ Զորիկի հետ, Զորիկ ճիշտ եմ ասում, չէ՞, Զորոյի, Զորիկի հետ զրուցենք։ Սիրում եմ աշխուժությունը, աշխուժությունը գյուղում, այնտեղ հաց են քաղում, այստեղ շինարարություն են կատարում ու նոր բան ենք ստեղծում։ Հա դե գեղ էս է մեր պայմանները, ամենահետաքրքիր բանն էս տարի։ Համել ուզում եմ տեսնեմ։ Եկել ենք Ռուսաստանից, տեսնեմ, ուզենք զբաղվենք, էլ նայենք մեր հողը, մեր ջուրը։ Զորիկը ավելի քան 10 տարի, 12 տարի աշխատել, ապրել է Ռուսաստանում։ Կեստում գալ եղել է, բան, բայց դեպ Պաստանի ընդեղ ենք եղել ընտանիքով, բան, որոշեցինք մեր հողի վրա երեխեք մեծացել են դասի, կեստան տիացիուլս ես տարի առաջ դասարան, դեշտա երեխեքին սի հատոգնել ռուսական դպրոց մի լավ
15 տարի հետո էլ ռուս հարս կբերեիք, ռուս թորներ կունենայիք, լավ չէ՞։ Մեզ է դուսկեն ինտերնետ մնանք առանց դու, չէ՞։ Հիմա դրա համար եք ակայրի։ Հա, բայց աղջիկ երեխա է, կար աղբորնս աղջիկ երեխա, երցինք ստե լավ է, հստա դյատը որ տագա։ Որոշում մեկ է, հեսիմ։ Գյուղի պայմաններում ես։ Հիմա ինչ, սա ինչ է դառնալու։ Գո անասնապահություն է, անասուններ։ Անաստակ գոնե կարոց։ Կտնատու կովեր էլի։ Ունեք արդեն կովերը, թե։ Մեն 7 հատ ունեմ, բայց մեն 50 հատ նպատակում եմ, էլի։ Հա։ Այսինքն դուք հասկացաք, որ Ռուսաստան գուցե ավելի շատ վաստակ ունի, կնդել է մեր նույն գործերը կա, ոչ մի փոփոխություն չկա, բան չկա։ Անաստապահությամբ է։ Նույն անաստապահությամբ է ախպերս այդ Պերևոսկա պասաժիրով ավտոբուս բաներ ունի, այդ քաղաքը քանի տարի ինքն է էլի, այդ գործով զբաղվի, դա ինքը մնաց ընդեղ, ես երեխեքին առայեգա, ինքն է գուկա կեշտա էլի։ Այդպես մեր։ Մի օր եղբորն էլ հետ պիտի բերեք անպայման։ Նոր է գնաց, արդեն որ եկավ իրար այդ հավեսով մադաղերին հայավարի սիրուն ժողովրդի հետ։ Այստեղ ուրիշ է, այստեղ լավ է։ Մեկ բառով։ Տղե երեխեք ընդեղ է սպորտի կեշտային շատ լավ է, ընդեղ է խոսքը մեզի շատ, բայց քու հողը ուրիշ է, էլի։ Քու հողի վրա։ Լավ, ինչով է ուրիշ, դա հասկանան։ Ու հայրենք է խոսանք, տղեք։ Մեր լեզվով։ Սաղինգը ճանճնած, այդպես պատման ընդեղ ուրիշ ձևի պետք է քեզի, այստեղ ուրիշ ձևի, այստեղ քու հողը դե ջուր գուզես քաշես, գնաց այնտես ջուր եմ քաշե բեր, ոչ մի լա, ինչ ուզես կենես, աշխատողներս խոսքի գեղի ժողովուրդն են, չես բան բացադրի, դու իրան գիտեն ինչ կսարքեն, ինչը պետք է սարքեն, չես խառնվի, ու շատ ավելի հեշտ է քան ընդեղ, ընդեղ է հեշտ բան, այնպես դրած չորես տաս վերուս ու գաս, բայց աշխատես, դու աշխատես, դեղ աշխատել։ Մեկ-մեկ երբեմն ասում են երկիրը երկիր չէ, անձամբ ես շատ վիրավորվում եմ, ու պնդում եմ, որ երկիրը երկիր է։ Էդի մարդուց է, էդի խելացի կազմակերպելուց է, այսպես կմտածա։ Չէ, մարդկանց թողնենք մի կողմ, երկիրը երկիր է, թե չէ։ Ոչինչ էլ կարելի յոլ այստեղ, քիչ փոփոխվի, շատ քիչ, լավ կյանի։ Ինչը փոփոխվի, ով պիտի գա, ծանրուց հետևը շատ չէ։ Զորիկի ձեռքը բռնի, ասի ես քեզ օգնում եմ, դու ինքդ պիտի կրտնես ողանես, թե։ Հարգ Թուրքիան եկուս չբերեն 50 հատ կով կարս չտանեն, հարգ Թուրք կոխեն մեջը, այս կաներածը դեշտա ջուրը լսվի։ Հիմա բանը չեն են, էլի որ զգան աշխատող տղա Ռուսաստանին չկենեն։ Աշխատողես, հələ մե բանը թուղթան ոգևոր են քեզ, որ քեզ է դուր գա, էլի, բայց բնես երկու հատ կով առնես, երկրորդ օր գան կատիտ քան լիտր է, մեր լիտրը 10 մեզի կամ խոսքի հարգ տանեն կամ ինձ թվածպես բանը ձեզ չի անի։ Ոչ թե ես ռիսկով եմ բան, խելացեմ, ով էլ օրը բացած։ Չեմ ուզում որևէ մեկի գովքը կամ հակառակը անել, բայց գոնե ինչ որ հարցեր ընդունենք թե չընդունենք, կարծես թե լույս ունենք։ Ես եկել եմ խոսքի ուզեցել եմ ջուր քաշեմ, ջուր չունեմ։ Ան մեռնում արա, ջուրը քաշել ենք 300-400 մետրից քաշին, գյուղապետն է օգնեց ահագին հիմա բանով։ Որը հիմա ջուր կա։ Հա, բայ։ Անասնա պաուզում առանց դեր ինչ կա։ Ցանկացած խնդիր համոզում ենք, ցանկացած խնդիր, ինչպես այստեղ են ասում, լուծվի գա, այո, ցանկացած խնդիր լուծվում է, միայն ցանկություն, շատ աշխատանք, ջանք ու եռանդ է պետք, ուրիշ մեկը մեզ չի օգնելու, մենք ենք մեր երկրի տերը ու մենք պիտի շենացնենք մեր երկիրը։ Երկիր մեդիայի եթերում երկիրը երկիրը շարքի հերթական թողարկումն էր, հերթական պատումը Հայաստանի Հանրապետության Արագածոտնի մարզի Գեղադիր գյուղից։ Մեր միակ ու չքնախ հայրենիքը աշխարհում միակն է հայրիս համար։ Մենք ապրում ենք ամենալավ երկրում։